Փարեւցես հարգելի ակնթիռներ։ Սուրբ Ծննդյան դոնին առիթով կներկայացնենք ձեր Քերգարենք Հայդակիրի երկրորդ պաշինը։ Ինչպես գիտեք, սիրելիներ, մեր հաղորդումի ընթացքում մենք փոխանցեցինք ցեզի, որ մեծ թիվով հայորդիներ նվիրեցին, մեծ թիվով հագուստեղեն, դանգահ գարասի, կորքեր, ինչպես նաև գիշերասկես, ինչ որ մեր հայորդիները պետք ունեին։ Նաև մենք մեր Հայդակիրի ընթացքում հավաքեցինք մեծ թիվով գումար։ Այսինքն, այդ գումարներով մենք սիրելիներ քնեցինք նաև պետք եղած այլ առարկաներ, ինչպես նաև ուտելիքներ։ Ուզեմ նաև ձեր ուշադրության հանձնել, որ այդ գումարներն բաժին մնալ պիտի հատկացվի թեղորայքի, ինչպես նաև տարբեր քնություններու հիվանդանոցային ծախսերու։ Այս վիդեոյի մեջ ինչ որ պիտի տեսնեք, այն բաժինն է, որ մենք հատկացուցինք ուտելիքի և հագուստեղենի, ինչպես նաև դան գահգարացներու, ինչ որ իրենք պետք ունեին։ Բայց սիրելիներ, խոստանանք, որ հարաճիգա օրերուն մենք անգամ ևս պիտի ներկայացնենք ցեզի թե մնացյալ գումարով ինչպես կրծանք օգնել մեր հայորդիներու բժշկական գարիքներուն։ Այնպես որ սիրելիներ, հիմա դուք պիտի հետևիք, մենք պիտի այցելենք դունդուն և բաժնենք այնինչ որ դուք տվիք, մենք պիտի դանք մեր հայորդիներուն։ Մենք արդեն հասանք առաջին բնակարանը սիրելիներ և կհանցնենք հիմա մեր հետ բերած նվերները։ Բարև, շնորհավոր նոր տարի։ Ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս անցուցիք նոր տարին։ Դուն էինք, մեկ կիլո մի սարի կեբաբերինք, անցուցինք օրերնից։ Մերսի։ Ինչ որ կդրամատրենք ձեզի այսօր, թե ուտելիք և թե հագուստեղեն հուսով եք օրոգտակար գլը, այն հուսովը մենք պիտի շարունակենք նաև օժանդակել ձեզի կարելի եղած չափով, հատկապես թեղորայքի հետ կապված։ Եղավ, մերսի շատ հաջողություն կմաղթեմ ձեզի։ Եղավ։ Մենք կշարունակենք սիրելիներ մեր հաղորդումը և հասանք արդեն հաջորդ դունը։ Բարև։ Շնորհավոր նոր տարի, մայրիկ, ինչպես է։ Նոր տարի, բարի եկաք, հազար բարի, բոլորիս վրա լա առողջություն, սրբություն, ասաշխար, այսօր աս տարի խաղաղության փանցնենք, աս տարի խաղաղության, ձեր սրդին պապակներն ասողտա, որ վեզի մեզ մայրիկներուն ձեր կերեն կպրնեք։ Չենք, դու մեզ մեկ քորք ուզածեիր, չէ։ Այո։ Ահա քեզի քորք, մենք քեզի քորք բերին, որպես սենյակը դակու գլա։ Շնորհակալ եմ։ Մենք կշարունակենք սիրելիներ, բարև, ինչպես եք, դամեց եք, շնորհավոր նոր տարի։ Սեր նմանապես, մերսի։ Մենք ահավասիկ ինչ որ խոստացած էինք ձեզի, բաժին այսօր կհատկացնենք, շատ լավ, թե հագուստեղեն և թե ինչ որ գարիք ունի ձեր աղջիկը և մեկ սնդուգալ ուտելիքը, ասկե անդին նաև քալիք օրերունը ուրիշ տեսակ օժանդակություններով պիտի օգնենք ձեզի, այսինքն նաև թեղորայքի հետ կապված ինչ որ պետք ունի։ Մենք շարունակենք սիրելիներ, անցնենք հաջորդ բնակարանը, այստեղ հայրիկ մգար, մեզ մեկ գիշերասկես ուզած էր դակ, որպեսի ինքը դակնա։ Բարև հայրիկ, շնորհավոր նոր տարի։ Լավ տարիներ, շնորհավոր Սուրբ Ծնունդ։ Բարի տարիներ, ինչպես կսկսվար։ Ես էլ ծավ ունիմ, ես անանգ եմ, բայց չեմ ծիմանարգոր, վարմինը սամենքը ծավի գոր, չեմ ծիմանարգոր, ծավ գուզեմ, հեպ գուզեմ, հեպ, հեպ, ծավի հեպ գուզեմ, աջիս, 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 ամայ։ Լավ, մենք ձեզի թեղալնը պիտի ապահովենք, այո։ Մենք հասանք արդեն հաջորդ դունը, ահա վասիքսերներ, ինչպես կնկատեք, մենք վտուղները ապահովեցինք մեր հայորդիներուն, հիմա ուտելիքները և հագուստալ։ Նախ բարևս ենք, կներեք պոտկերնիս ցեղ եղավ, Ռամե, ինչպես է։ Լավ, լավ, դուք լավ եք։ Շնորհավոր նոր տարի։ Մեզի, մեզի սեզի, մեզ ավելիս, շատ շնորհակալ եմ սեզի, ասված ուշենի չինակ, ու ազատի շատ շատ շնորհակալ եմ։ Մեր բարբերանությունը այնինչ որ կփոխանցենք ձեզի, այսօր մեր հայորդիները ամենք իրադարձություն կատարեցին, թե տրամով, թե հակվելիքով, ինչ որ գրգեցին ֆերին, անգի անդին նաև գամաց գամաց պիտի փորձենք նաև թեղերուն օգտակար ըլլալ, գխոսինք միջատ առաջիկա քայլը ադի պիտելա, հիմակվա վիդեոն
բարձրաբես որպեսի մեր ակնթիները դեսնեն, որ իրենց ղրկացները ուր ասան։ Մերսի շատ հաջողություն ձեզ։ Սեզիալ նմանա ու բարի զատիկը, ինշալլա ազդարի լավ դարի տոլնա, մեզի և սեզիալ, բոլորիս համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Մենք հասանք արդեն հաջորդ բնակարանը, սիրելիներ, կամաց։ Շատ լավ։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Շնորհավոր նոր դարի։ Շատ շնորհակալ եմ։ Մենք այսօր կհանցնենք ձեզի այն ինչ, որ մեզի փոխանցեցին, լա դիգա ուդելիկ, լա թե հակվելիկ, հուսով եք, որ քիչ մա, այսպես գաթիլ մը, հույսներ շնչած կլանք, խոստանալով, որ առաջիկա օրերում նաև տեղորայքյալ օժանդակություն երիկան։ Բարի եկացեք, ձեզի այլ լավ դարիներ ու մաղթեմ, օժանդակ բարերաններում արի։ Հարգելի ագնթիրներ, մեր հայրենակիցներն մեկը երիտասարդն որ առանցին գա բրեյս բնակարանի մեջ հիմա գտնենք, մեզ մեջ ընտրածել լվացքի մեքենան եւ բարերարմը դրամատրեց այդ լվացքի մեքենային գումարը, մենք քնեցինք եւ հիմա հասավ ուրախ բահը, որ այդ լվացքի մեքենան պիտի հանցնենք իրան։ Շնորհավոր նոր դարի։ Ինչպե՞ս ես։ Լավ եմ։ Մեզ մեջ ինչ ուզածեիր։ Լվացքի մեքենա։ Լվացքի մեքենա։ Քեզի բերինք լվացքի մեքենա։ Շնորհակալ եմ։ Մաղթակները ինչ են, ուրիշ ինչի պետք ունիս, ինչ պապակներ ունիս իրականացնելի։ Ամենից գնալ աշխատես, ինչ պետք ունես։ Շատ լավ, մենք քեզի նաև ուտելիք ալբերինք եւ հակվելիք։ Հույսով ենք, որ առաջիկա օրերում, եթե տեղորայքի ալբերտ ունենաս, մենք քեզի տեղորայք ալբերտ փորձենք բերել, օքեյ։ Շատ լավ, ինչ պիտի ասես այն ունգընտիրներում, որոնք քեզի դրամատրեցին այս բոլորը։ Շատ շնորհակալ եմ։ Շատ լավ, հաջողություն կմաղթենք քեզի եւ մենք հաշնորհակալ ենք, որ մեզի ընդունեցիր տանդ մեջ։ Ինձ էլ բարի բերի։ Հարգելի ագնթիրներ, մենք հանցնեցինք լվացքի մեքենան, այժմ կբարձրանանք առաջին հարկ, ուր գին մգաբրի այստեղ իր ամուսինին հետ, շաքարախտավոր է սիրելիներ, եւ շաքարախտի պատճառով մեկ օդ կտոտրած էին, հիմա երկրորդին վտանգավոր, երկրորդը նաեւ նույն ճակատագիրին հասնի, այնպես որ մենք հիմա պիտի այցելենք, մեր նվերները տանք եւ անշուշտ խոստանանք, որ նաեւ տեղորայքով էլ պիտի օժանդակենք։ Մենք հասանք արդեն, բարև։ Շնորհավոր նոր դարի։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, Գևորգ, դուք ինչպե՞ս եք։ Մենք լավ ենք, Բարք Աստծո, միան ասեմ, որ ցեզի, մենք ցեզի բերինք քիչ մը ուդելիկ, բդուղ եւ հագուստի եւ կորկ հատկապես, որովհետեւ նկատեցինք, որ կորկ չունի սկեդինը, եւ ասկեյետ կնայվ քեզի շաքարի թեղերը ալ օգտակար դիտել լանգ, օքեյ։ Մերսի շատ, շնորհակալն եմ, շնորհավոր նոր դարի ես ուտում։ Շնորհակալ։ Շարունակենք սիրելիներ, հասանք վերջին բնակարանը, ուրեմն այս բնակարանի մեջ սիրելիներ, զինվոր մգաբրի, հայ զինվորը, որ նա հրբերեդի պատերազմի ժամանակ ուրեմն իր ոտքը կորցրեց, իսկ երկրորդ ոտքը շաքարախտի պատճառով հիմա այս օրերուս բավական դժվար պայմաններում է չկապրի, մենք անցնող վիդեոյի մեջ արդեն ցուցադրեցինք, դուք լսեցիք իր դժվարությունները։ Հիմա նորեն մենք այցելենք, որպեսզի մեր նվերները հանցնենք իրան։ Մենք հասանք արդեն, սիրելիներ, բարև։ Շնորհավոր նոր դարի։ Լավ է, դուք ինձ եք, լավ է։ Դուք ձոնոց եք։ Այո։ Կորոնիչա։ Մենք ինչ որ մեր ունգընթիրներ անոնք, որոնք ուզեցին օգտակարել ալցեզի, ինչ որ ունինք այստեղ, բերինք, լադի ուդելի, քակվելի կամ կորկալ հատկապես նկատեցի, որ կորկ չունիք, ասկեի հետ կնայվ իրի փորձենք օժանդակել ձեզի թեղերով, դուք թեղերու պետք ունիք, չէ։ Այո, շատ անձորի եւ ժանտայի թեղեր, ոչ այն աշուշան անձանգան մանացանի գան ինչի մեկ, այո, շատ շնորհակալ եմ ձեզ։ Հարգելի ագնթիրներ, ավասիկ դուք դեսակ դիդեցիկ ձեր գադարած նվիրատվություններու հանցնումը, հայտնեմ, որ սիրելիներ, մենք մսմը հանցնեցինք այդ նվիրատվություններ են, լադիգա սնդուգով ուտելիք, հակվելիք, կորկ, լվացքի մեքենա
ինչ որ մեր հայրենիները խնդրած էին մեզ մե մեր գարելիներին եւ հասցուցին ասկե հետ կսիրելներ գուզեմ ծեր ուշադրության անցնել դագավին ունինք բաժին մը թեղորայքի եւ ինչ որ քնություններ ու պետք է բժշկական հոգադարության իմաստով ադոնքալ հաջորդ վիդեոյի միջոցով կփոխանցենք ցեզի շնորհակալություն ցանի հաղորդավար սևագին ցեզի եդերհուրին ցեզ